Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի մարտի 18-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները, նախորակարգը պիտի հաստատենք, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, ամեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուղղակի խնդրեմ արձանագրենք, որ 29-րդ հարցը առաջարկենք ճանաչել անհետաձգելի, ժամկետների հետ կապված խնդիրներ ունենք։ ՊՄԳ պետություն մասնավոր գործընկերության մասին։ Առարկություն ունենք, չունենք, շատ լավ, ըստ այդմ կճանաչենք անհետաձգելի, այլ առաջարկություններ չկան, քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չկա, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերի փաթեթը, հարց համար 27, զինվորական ծառայության ժամանակ հաշման դամություն ձեռք բերած անձանց իրավունքների պաշտպանության և սոցիալական ներառման միջոցառումների ծրագիր և ծրագրի իրականացման ժամանակացույցը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում զինվորական ծառայության ժամանակ հաշմանդամություն ձեռք բերած անձանց իրավունքների պաշտպանության և սոցիալական ներառման միջոցառումների ծրագրի և ծրագրի իրականացման ժամանակացույցը հաստատելու մասին որոշման նախագիծը։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը բխում է Արցախյան վերջին պատերազմի հետևանքով և առասարակ զինվորական ծառայության ժամանակ հաշմանդամություն ձեռք բերած անձանց հիմնական իրավունքները պաշտպանելու և նրանց սոցիալական ներառումը ապահովելու անհրաժեշտությունից։ Պատերազմի հետևանքով իրավորում ստացած կամ հաշմանդամություն ձեռք բերած անձինք հասարակական կյանքում առերեսվում են նոր իրականությանը, երբ տարբեր միջավայրային և անհատական գործոնները կարող են խոչընդոտել նրանց ինքնույն և անկախ կյանք վարելու կարողությունը։ Ֆունկցիոնալությունը վերականգնելու նպատակով նրանց մի մասը վերականգնողական բուժում են ստանում մի շարք վերականգնողական կենտրոններում, որոնք գտնվում են Երևանում, սակայն նրանց սոցիալական ներառման ուղղված միջոցառումները ևս բավարար չեն հասարակական կյանքում լիարժեք մասնակցություն ապահովելու համար։ Համակարգված հասցեական և համալիր իրականացված միջոցառումները կարող են նվազագույնի հասցնել նրանց խնդիրները, վերացնել միջավայրային արգելքները, նպաստել նրանց մարդու իրավունքների լիարժեք իրականացման, այդ թվում սոցիալական իրավունքները։ Սույն միջոցառումների ծրագրով մշակվել են գործողություններ ուղղված զինվորական ծառայության հետևակով հաշմանդամություն ձեռք բերած անձանց սոցիալական ներառման և անկախ կյանքի ապահովմանը սոցիալական զբաղվածության, առողջապահական, կրթական, մշակույթային և տնտեսական ծրագրերի և միջոցառումների միջոցով։ Սահմանվել են միջոցառումների պատասխանատուներ, ծրագրերի իրականացման ժամկետներ։ Մասնավորապես միջազգային լավագույն փորձի վրա նախատեսում է ստեղծել անկախ կյանքի կենտրոններ, որտեղ ծառայություններ կմատուցվեն պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռք բերած անձանց։ Այդ կենտրոններում կիրականացվեն այդ անձանց ինքնույն կենցաղարման ծրագրեր, անձնական օգնականի ծառայություններ, մասնագիտական կողմնորոշման և կարիերայի պլանավորման ծառայություններ։ Այդ կենտրոնները առաջին փուլում նախատեսվում է ստեղծել 6 մարզերում, մասնավորապես այն մարզերում, որտեղ հաշմանդամություն ունեցող անձանց թիվը մյուսների համեմատ մի փոքր ավելի մեծ է, և նաև հաշվի առնելով, որ այս պահին հիմնական ծառայությունները մատուցում են Երևանում, Երևանից ավելու հեռու գտնվող մարզերում, որպեսզի նաև հնարավորություն ունենանք ապահովել համաչափ հասանելիություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, մենք խոսել ենք, քննարկել ենք և պայմանավորվել ենք, որ պատերազմի հետևանքով վերջույթների պրոթեզավորման անհրաժեշտություն ունեցող մեր բոլոր զինվորներին ապահովելու ենք ժամանակակից ամենաբարձր չափանիշներին համապատասխանող պրոթեզներով, այդ ծրագրի իրականացումը ինչ ընթացքի մեջ է և կարողանում ենք արդյոք մեր պայմանավորվածությունը լիարժեք իրականացնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այո, կառավարության որոշման համաձայն մենք առաջին փուլը արդեն ամփոփել ենք, պրոթեզավորման կարիք ունեցող անձանց
կարիքների համար իր գնահատում ենք իրականացնել միջազգային չափանիշների համապատասխան, ընդ որում բացի առողջապահական խնդիրների գնահատումից, գնահատում է իրականացվել նաև նրանց միջավայրային խնդիրները, մասնավորապես կենցաղային, տնային պայմանները, քանի որ շատ հաճախ տնային որոշակի սահմանափակումներ կենցաղային հնարավորություն չեն տալիս, նույնիսկ պրոտեզի պարագայում լիարժեք ինտեգրվել կյանքին, հետևաբար այս պահին այդ գնահատումը իրականացվել է, նաև միջազգային պրոտեզարանների հետ արդեն մենք ունենք պայմանավորություններին, մասնավորապես եվրոպական և ամերիկյան, որտեղից ձեռք են բերվելու բոլոր անձանց համար միջազգային չափանիշների համապատասխան բազմաֆունկցիոնալ պրոտեզներ, և առաջիկայում արդեն խումբարխումբ այդ պրոտեզավորումը կիրականացվի, ու նաև զուգահեռ կիրականացվի այդ տնային պայմանների հարմարեցում, որպեսզի այդ սահմանափակումները հնարավորինս նվազ լինեն։ Ֆինանսական հարցերը, տեխնիկական հարցերը, պայմանավորվածությունները, ձեռքբերումների հետ կապված ամբողջությամբ Այո, նաև կառավարության այդ որոշման համաձայն կարիքների գնահատման մեջ մենք նաև որդեգրել ենք մի սկզբունք, որ որևէ գնային սահմանափակում չի լինելու, այսինքն անհատական կարիքների գնահատման հիման վրա յուրաքանչյուր անձ ինչ ֆունկցիոնալության պրոտեզի կարիք, որ ունենալու էր համապատասխան եզրակայության հիման վրա, հենց նման պրոտեզի ձեռբերում է իրականացվելու առանց որևէ գնային սահմանափակում, և հենց այդ հիմքով էլ իրականացվել են այդ կարիքների գնահատում է, առաջիկայում նաև անհատական ձեռք կբերվեն այդ պրոտեզները բոլորի համար։ Շատ լավ, խնդրեմ, եմ այլ հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։